Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ներկայացված Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրինագիծը, ինչպես արդեն նշվեց, առաջին ընթերցումից հետո լրամշակվել է եւ արժանացել է Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի դրական եզրակացությանը մարտի 24-ին։ Մեր կարծիքով քննարկվող օրինագիծը համապատասխանում է ժողովրդավարական ինստիտուտների զարգացման, հասարակության բարեկեցության բարձրացման, անվտանգության, դիմակայության եւ իրավունքի ամրապնդման Հայաստանի հանձնառությանը։ Օրինագիծը համահունչ է Եվրոպական Միության հետ հարաբերությունների խորացման Հայաստանի նպատակին, համաձայն Ազգային ժողովի կողմից հավանության արժանացած կառավարության 21-26 թվականների ծրագրին։ Եվրոպական Միության հետ հարաբերությունների զարգացման մասին հայտնի ուղերձը հղել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը Եվրոպական խորհրդարանում հնչեցած ելույթի շրջանակներում։ Եվրամիության հետ հարաբերությունների զարգացումը համապատասխանում է նաև Հայաստանի կառավարության որդեգրված, բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականությանը, ուղղված տնտեսական և անվտանգային համագործակցության դիվերսիֆիկացմանը, գործընկեր երկրների և կառույցների հետ հարաբերությունների խորացմանը։ Մեր արտաքին քաղաքականության համատեքստում առանձնահատուկ կարևորություն է ներկայացնում Եվրոպական Միության և ԵՄ անդամ երկրների հետ Հայաստանի փոխգործակցության աննախադեպ դինամիկան, որն արտահայտվել է համագործակցության գրեթե բոլոր ոլորտներում։ Եզրափակելով, ցանկանում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ օրինագծի ընդունումն ինքնին չի հանդիսանում Եվրոպական Միությանը Հայաստանի անդամակցության հայտ, այնուամենայնիվ, այն հաղորդում է Եվրոպական Միության հետ գործընկերության խորացումը նոր մակարդակի հասցնելու ցանկություն ունեցող Հայաստանի քաղաքացիների ձգտումը և համահունչ է բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականությանը։ Շնորհակալություն, առաջարկում ենք կողմ քվեարկել օրինագծը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում։ Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ այս հարցի քննարկումից հետո տեղի կունենա քվեարկություններ։